Տուրի կենտրոնական խաղում առաջատար Փյունիկը Ավանի ակադեմիայում ընդունեց չեմպիոնության համար պայքարող Բանանցին։ Առաջին կեսում թիմերը հիմնականում զգուշավոր ֆուտբոլ էին խաղում, առանց լուրջ վտանգավոր պահերի։ Երկրորդ խաղակեսի երկրորդ րոպեին Արթուր Միրանյանը արագության հաշվին մտավ տուգանային հրապարակ և բացեց խաղի հաշիվը։ Բանանցի պատասխանը ճուշացավ, ընդամենը 8 րոպեան անհատական բարձր որակներով աչքի ընկավ բանանցի 10-ը համարը, Կարեն Մելքոնյանը 1-1։ Մնացած ժամանակահատվածում երկու թիմերն էլ հաղթական գնդակ կարող էին խփել, բայց տարբեր պատճառներով գնդակը չէր հայտնվում դարպասում։ 85-րդ րոպեին էլ խաղադաշտից հեռացվեց բանանցի պաշտպան Ռոբերտ Դարփինյանը, բայց Փյունիկը չկարողացավ օգտվել քանակական առավելությունից։ Գործող գավաթակիր Ալաշկերտը սեփական հարկի տակ մրցեց Գյումրիի Շիրակի հետ, խաղում վճռորոշ եղավ 73-րդ րոպեին։ Տարոն Ոսկանյանի եզրից կատարած փոխանցմանը Շիրակի ֆուտբոլիստներից ոչ ոք չարձագանքեց։ Փոխարենը տեղում էր Գուստավո Մարմենտինին 1-0։ Ալաշկերտը հաղթեց միավորների քանակը հասցնելով 49-ի և մնաց 4-րդ տեղում։ Առաջատարը Փյունիկն է 56 միավորով, 52 միավորով երկրորդը Արարատ Արմենյանն է։ Լավագույն երյակն էլ եզրափակում է Բանանցը։ Ֆայզուլինի տղաներն ունեն 51 միավոր։ Վահան Ղարիբյան, Արամ Նացականյան, Լուրեր։ Ավարտվում է Բարսակի խմբի 33-րդ տուրը։ Կհանդիպենք արդեն հանգստյան օրերին, իսկ